Բարև ձեզ, Ադամյան Սևակ, մասնագիտության պարաբագետ։ Պարոն Փաշինյան, հարցերը շատ-շատ են, բայց անվտանգային ոլորտը կարծում եմ բոլորիս առաջնահերթ է հանգստացնում, ուստի հարցս այդ ոլորտից է։ Պարոն Փաշինյան, կցանկանայի տեղեկանալ, Ադրբեջան ինչու է հրաժարվում նախորդ համաձայնեցված 3 սկզբունքների հիման վրա բանակցել Հայաստանի հետ, և արդյոք կարող ենք ենթադրել, որ Արցախահայությանը տեղ հանելուց և Արցախին տիրանալուց հետո նոր պահանջներ է առաջ քաշում, և որպես ռեկլամենտ վերջում էլ պարոն Փաշինյան ցանկանայի, որ անդրադառնաք վերջին շրջանում Երևան քաղաքում տեղի ունեցող շինարական աշխատանքներին, ճանապարհաշինարական մասնավորապես, որը ըստի շատ անփույթ և անպատասխանատու կերպով են իրականացնում, ես որպես վարորդ համենայն դեպս բախվել եմ, և շատ լուրջ շատ վարորդներ նույնպես իմ հետ համակարծիք կլինեն, կցանկանայի նաև այդ հարցին անդրադառնաք, շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Խաղաղության գործընթացի վերաբերյալ Ադրբեջանի հետ, գիտեք, ձեր ձևակերպումը այնուամենայնիվ ես մի քիչ կվերախմբագրեի և կասեի, այս պահի դրությամբ դեռևս ակնհայտ և պարզ չէ, ի վերջո Ադրբեջանը համաձայնվում է, համաձայն է, վերահաստատում է 3 սկզբունքների շուրջ խաղաղության պայմանագիր կնքել Հայաստանի Հանրապետության հետ։ Ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ այդ 3 սկզբունքները համաձայնեցված են բանակցությունների ընթացքում, և այդ համաձայնեցումը ըստ էության արտահայտվել է մայիսի 14-ին և հուլիսի 15-ին Եռակոմ Եվրամիության խորհրդի նախագահի, Ադրբեջանի նախագահի և իմ Եռակոմ հանդիպումների արդյունքներով այդ սկզբունքներից առաջինը հետևյալն է. Հայաստանը և Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը այն ըմբռնմամբ, որ Հայաստանի տարածքը 29,800 քառակուսի կիլոմետր է, Ադրբեջանի տարածքը 86,600 քառակուսի կիլոմետր։ Երկրորդ սկզբունքը հետևյալն է, որ դելիմիտացիայի գործընթացի քաղաքական հենքը Ալմատի հռչակագիրն է, և իմիջիայլոց հենց Ալմատի հռչակագիրն է պատճառը և հիմնավորումը, թե ինչու ենք մենք ասում, որ Հայաստանի Հանրապետության, այսպես ասած, տիտղոսային տարածքը 29,800 քառակուսի կիլոմետր է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ձևավորվել է հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության անկախանալու միջոցով, այսինքն հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքով ձևավորվել է Հայաստանի Հանրապետություն, և Ալմատայի հռչակագրով այն ստորագրած 12 հանրապետությունները, ներառյալ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանական Հանրապետությունը, արձանագրել են, որ այդ հենքի վրա ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը և սուվերենությունը։ Եվ այս սկզբունքի հետագա զարգացման ընթացքում ձեռք է բերվել ըմբռնում, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիայի համար պետք է օգտագործվեն 1974-ից 1990 թվականի խորհրդային միության զինված ուժերի գլխավոր շտաբի քարտեզները, որը այս նրբությունները ևս ճշգրտելու անհրաժեշտություն ունեն։ Եվ երրորդ սկզբունքը, որ տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է բացվեն երկրների իրավազորության, սուվերենության հարգմամբ, փոխադարձության և հավասարության սկզբունքի հիման վրա։ Հիմա, եթե վերլուծենք հայտարարությունը, հստակ չէ, որ չեն կարող վստահաբար պնդել, որ Ադրբեջանը հրաժարվում է այդ 3 սկզբունքների հիման վրա խաղաղության պայմանագիր կնքել, բայց նաև չենք կարող վստահ ասել, որ Ադրբեջանը վերահաստատում է իր հավատարմությունը այդ 3 սկզբունքներին, և անհրաժեշտություն կա բանակցությունների ընթացքում այս հարցերը և նրբությունները պարզաբանել, և ինչպես տեսակ, ինչպես գիտեք, նաև առաջիկայում
այդպիսի քննարկում գոնե քարտեզների եւ սահմանների մասով նախատեսված է, եթե չեմ սխալվում, նոյեմբերի 30-ին սահմանագծման հանձնաժողովների աշխատանք ֆորմատով եւ այդ քննարկումներից նաեւ մենք հետեւություններ կանենք եւ եթե այլ բանակցություններ լինեն, այլ բանակցություններից մենք հետեւություններ կանենք, թե արդյոք Ադրբեջանը պատրաստ է այդ սկզբունքների հիման վրա գնալ խաղաղության, թե Ադրբեջանը հրաժարվում է այդ սկզբունքներից։ Փաստն այն է, որ մինչև այսօր մենք նման վստահություն չունենք ոչ մի կողմում, չնայած Ադրբեջանի կողմից հնչել է հայտարարություն, որ Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց այստեղ կոնկրետություններ են պետք, թե ինչ նկատի ունենք Հայաստանի տարածքային, ինչ նկատի ունեն իրենք Հայաստանի տարածքային ամբողջականություն ասելով, եւ այս հարցերի պարզաբանումը առաջիկա բանակցային գործընթացների հիմնական խնդիրն է, որը մենք պետք է փորձենք լուծել։ Ասֆալտի հետ կապված, գիտեք, վերջին շրջանում չէ, ընդհանրապես մի քանի այդպիսի բողոքներ եմ ես տեսել եւ նաեւ Երևանի քաղաքապետանի մեր գործընկերների հետ զրույց եմ ունեցել, քննարկել ենք այդ հարցը եւ նրանց պարզաբանմամբ խնդիրները կարող են լինել այն պարագայում, երբ իրականացվում է հրատապ ինչ-որ գործողություն, այսինքն օրինակ գիտեք շատ դեպքերում օրինակ ջրագծերը, էլեկտրագծերը, կոյուղագծերը փոխարինելու, վթարները վերացնելու համար քանդվում է ասֆալտը, որը իրականացվում է ոչ թե Երևանի քաղաքապետարանը, այլ իրականացում են տարբեր ընկերություններ, ջրային, էլեկտրական ոլորտի եւ այլն, եւ Երևանի քաղաքապետարանի գործընկերների դիտարկմամբ հիմնական խնդիրները, որակետ կապված այս հատվածում են տեղի ունենում, բայց նաև մեր ըմբռնումն այն է, որ բայց նաև հա կա, եթե նույնիսկ Երևանի քաղաքապետարանի կամ կառավարության կողմից իրականացվող ծրագրերում են անվորակ աշխատանքներ պատահում, պիտի երաշխիքներ լինեն, որ մենք դրա համար չենք վճարում, որովհետև իհարկե կառավարությունը եւ քաղաքապետանը եւ մյուս գործընկերներն էլ պետք է երաշխիքներ ստեղծեն, որ որակյալ աշխատանքի համար են միայն վճարում, եւ պետք է այդ որակը ստուգելու կոնկրետ չափանիշներ լինեն։ Ես գիտեմ եւ նաեւ լուսաբանվել է բազմիցս այդ հարցը, որ լաբորատորիաներ են տանում ասֆալտներից, կտրում են ասֆալտը եւ լաբորատորիա տանում եւ տեսնում, եւ իհարկե վիզուալ որակը նույնպես կարեւոր է։ Միանշանակ կիսում եմ ձեր մտահոգությունը եւ նաեւ ասում եմ, որ ես խնդիր եմ առաջադրել այդ թվում Երևանի քաղաքապետարանին, Երևանի քաղաքապետին, որ պետքա շատ սկզբունքային լինել այս հարցերում, որպեսզի ահա այդ եւ ֆինանսական եւ բարոյական եւ տեխնիկական դիսկոմֆորտներ չստեղծվեն։ Շնորհակալություն, ես հիշեմ